Chamchyan-ը հայագիտության մեծագույն երախտավորներից է։ Գիտական ժառանգության ընդգրկման լայնությամբ եւ խորությամբ, ազգային մշակութային գործունեությամբ նա առանձնահատուկ տեղ է գրավում ժամանակաշրջանի հայ մշակութային կյանքի վերանորոգության շարժման մյուս բոլոր գործիչների թվում։ Չամչյան պատմաբանի, աստվածաբանի, քերականագետի, մանկավարժի, եկեղեցական մշակութային գործչի ժառանգությունն այսօր հիրավի զարմանք եւ պատկառանք է պատճառում։ Չամչյանի ժառանգության գլուխ գործոցը եռահատոր հայոց պատմությունը երկասիրություն է, այն պատմամշակութային վիթխարի երևույթ էր, որին վերապահված էր դառնալու հայ նոր պատմագիտության հիմնակետերից մեկը։ Հայ ժողովրդի պատմական դարավոր ուղու բացահայտմանն ու արժեքավորմանը նվիրված այս աշխատությունում Չամչյանը փորձել է լուսաբանել հայ ժողովրդի ամբողջական պատմությունը, ցույց տալ նրա անցած պատմական ուղու ելևէջները եւ հանգամանքները։ Դա բարդ, դժվարին եւ հսկայածավալ աշխատանք էր, աննախընթաց ոչ միայն ծավալի, այլև առաջադրված նոր սկզբունքների տեսակետից։ Պատմության բոլոր 6 գրքերում Չամչյանը տվել է ոչ միայն հայ ժողովրդի պատմության վերաբերյալ գոյություն ունեցող կոնկրետ նյութերն ու փաստերը, այլև կատարել է ընդհանրացումներ։ Պատմության յուրաքանչյուր գրքին կցված են ընդարձակ մեկնաբանություններ, ծանոթագրություններ, որոնց մեջ ներկայացված են զանազան մատենագիրների վկայությունները եւ հեղինակների կարծիքները։ Այստեղ Միքայել Չամչյանը մանրամասն լուսաբանում է այս կամ այն հարցի վերաբերյալ իր հայեցակետը եւ կատարում պատմաքննական վերլուծություններ։ Չամչյանն ամենամանրակրկիտ վերլուծության է ենթարկել հատկապես հայոց լեզվի ծագման խնդիրը։ Այդ կապակցությամբ է, որ նա անդրադառնում է նաև հայ ժողովրդի ծագման հիմնահարցին եւ զարգացնում է հետեւյալ չափազանց հետաքրքիր տեսությունը։ Ա գրքի ծանոթագրությունների բաժնի Իվերա լեզվին հայոց թե իցե առաջին հատվածում հեղինակը հաստատապես պնդում է, թե այն առաջին բարբար, որով խոսեին մարդիկ ատամա ադամա անտի, մինչև ծբաժանումն լեզված հայոցներ, որ եւ մնաց մինչև ցայժը։ Այսպիսով Չամչյանը հայ ժողովրդի ծագման ակունքները հասցնում է մինչև ադամը։ Բկայակոչելով աստվածաշունչը, նա փորձում է ապացուցել, որ մարդկության նախալեզուն եղել է հայերենը եւ որ Ադամի դրախտը գտնվում էր Հայաստանում, հետեւաբար եւ այստեղ են կատարվել ծննդոց գրքում նկարագրվող դեպքերը։ Այստեղից հասկանալի է, թե ինչու Չամչյանը հայոց պատմությունը սկսում է ոչ թե հայկից, ինչպես Մովսես Խորենացին եւ մյուս պատմիչները, այլ Ադամից, որը նրա կարծիքով հայության իսկական նախահայրն է։ Չամչյանը Նոյի եւ նրա որդիների լեզուն համարում է բնիկ լեզու ադամյան։ Այդ կապակցությամբ նա գրում է. «Իսկ արդ այն լեզու, որով խոսեր Նոյ եւ որդիք յուր, անդ ի Հայաստան, ոչ խառնեցավ եւ ոչ բարձավ եւ ոչ հայ փոխեցավ, այլ է նույն, որ այժմ կա ի Հայաստան, ապա հայն ժամ Հայաստանում կամ հայոց լեզվով խոսեին Նոյ եւ որդիք յուր»։ Հայերենը համարելով բնիկ լեզու ադամյան, Չամչյանը դրանից բխեցնում է, որ աշխարհի մյուս բոլոր լեզուները առաջացել են հայերենից, իսկ Հայաստանն էլ հանդիսացել է բոլոր ժողովուրդների քաղաքակրթության մայրը։ Հենվելով Աստվածաշնչի այն հատվածի վրա, որտեղ շեշտվում է, թե ադամի լեզուն մինչև Նոյի ժամանակները խառնված չէր, նույնն էր եւ ամենքը խոսում էին այդ լեզվով, պատմաբանը եզրակացնում է, որ աշտարակաշինության հետևանքով, երբ Բաբելոնում լեզուները խառնվեցին, Հայաստանի բնակչության լեզուն չխառնվեց, մնաց նույնը։ Անդրադառնալով այն հարցին, թե հայկը Բաբելոնից Հայաստան վերադարձավ խառնակյալ լեզվով, թե հին հարազատ լեզվով, Չամչյանը դրան առանձին կարևորություն չի տալիս։ Բայց ենթադրենք, թե գրում ենա, հայկն ու իր փոքրատիվ հետևորդները, թվով մի քանի հարյուր հոգի, արդեն խոսում էին խառնակյալ լեզվով։ Գալով Հայաստան, նրանք ստիպված էին սովորել տերի բնակչության լեզուն, որը թվով հազարապատիկ եւ դեռ ավելի գերազանցում էր հայկի ուղեկիցներին։ Հայկը գիտակցում էր, որ տեղի բնակչության լեզուն հին մաքուր լեզուն էր եւ գիտակցաբար էր հրաժարվում իր խառնակ լեզվից եւ սկսում է դարձյալ սովորել ադամի եւ նոյի լեզուն։ Ուստի եւ լեզուն հայկա եւ ազգինորը, այսինքն հայոց, եղև լեզու այնոցիկ, որ բնակեին ի Հայաստան,
Եվ չէ մարդ ասել, թե այլ եղև լեզու հայոց եւ այլ Հայաստանին, զի բնակիչ կն Հայաստանի եւ ազգ հայոց նույն համարին։ Ոմանք սերիալ ի հայկա եւ ոմանք հայլոց ծննդոտ նոյի, բնակյալ հաշխարն Արարատա եւ անկյալք ընդ իշխանությամբ հայկա։ Չամչանի առաջին եւ գլխավոր կռվանը տապանը Արարատի վրա իջնելը եւ այնտեղից նոյի եւ նրա սերունդների սփռվելն է աշխարհով մեկ։ Եվ այս կապակցությամբ բերում է հետևյալ հետաքրքիր միտքը։ Եթե Աստվածաշունչը նշեր, թե տապանն իջել է գաղիական լեռների վրա Ֆրանսիայում եւ նույն այնտեղ տնկեց այգի, այնտեղ բազմացավ եւ այնտեղ բնակվեց, միթե ֆրանսիացիները դույնիսկ չափով տարակույս կունենային, թե իրենց լեզուն ադամի լեզուն չէ։ Եվ եթե ոմանք փորձեին դա մերժել, ապա ֆրանսիացիներն ամեն գնով կփորձեին պաշտպանել իրենց տեսակետը, անգամ լեռներին կստիպեին տալ վկայություն։ Ըստ այդմ էլ պատմաբանը մերժում է եբրայերենը, քաղկեդորենը եւ կամ էլ հին եգիպտերենը նախամար լեզու լինելու վերաբերյալ գոյություն ունեցող տեսակետները եւ փորձում հիմնավորել հայերենի մարդկության նախամար լեզու լինելու հանգամանքը։ Հայ, հայկ, Հայաստան անվանումները Չամչյանը բացատրել է նախահայր հայկի անվամբ։ Արդ ի հայկա եւ որդվոց նորա սերիալ ազգ անվանեցան հայկ, որի կոչեցան եւ թորգոմանք կամ տուն թորգոմա, հանուն թորգոմա հորն հայկա։ Սույնպես եւ աշխարհն, ուր սփռեցան եւ բազմացան նոքա, անվանեցավ հանուն հայկա, հայկ կամ Հայաստան։ Անդրադառնալով այն հարցին, թե ինչու օտարները հայերին անվանում են Արմեն, իսկ նրանց երկիրը Արմենիա, Չանչյանը մանրամասն քննարկում է Ստրաբոնի, Հուստինոսի, Սիմյոն Մագիստրոսի եւ հույն այլ պատմագիրների համապատասխան կարծիքները։ Նշված հեղինակները համոզված պնդում են, թե մեր երկիրն Արմենիա, իսկ ժողովուրդն էլ Արմեն են կոչվել, հանրահրչակ արգոնավորտ Յասոնի ուղեկից Թեսալացի արգոնավորտ Արմենոսի անվամբ։ Թե որքան կամայական է նման պնդումը, Չամչյանը հմտորեն բացատրում է, որ հույները նման մոտեցմամբ հորինել են նաև այլ ժողովուրդների անվանումները, օրինակ, մարերը, որոնց հույներն անվանում են Մեդացի, իբր սերված են Յասոնի կնոջ Մեդեայի որդի Մեդոսից եւ այլն։ Ժխտելով նման արեստական բացատրությունները, պատմաբանը հեգնորեն նկատում է, թե այս հնարումը անչափ հերրի է ի ճշմարտու թենե, որչափ հերրի է Թեսալիա, Հարարատյան աշխարհը եւ առավել եւս։ Ի վերջո պատմագիրը հայերի Արմեն եւ Հայաստանի Արմենիա անվանումը ստուգաբանում է հայկի Արմենակ որդու անունով։ Նկատենք, որ նա այդ կապակցությամբ շեղվում է Մովսես Խորենացու եւ Հովանես Դրասխանակերցու տեսակետից, որոնք Արմեն անվանումը բխեցնում էին Հարմայի որդու Արամի անունից։ Հանուն արդարության պետք է նշել, որ Չամչյանից առած եվրոպական առաջին հայագետներից մեկը Յոհան Սկրոդերը դեռ 1711 թվականին անդրադառնալով հայոց լեզվի ծագման հարցին եւ ելակետ ընդունելով լեզուների ծագման մասին Աստվածաշնչի հաղորդած վկայությունները, հավանական էր համարում, որ մարդկության նախալեզուն Ադամի եւ Նոյի լեզուն եղել է հայերեն եւ որի կրողները հայերը սերվում են Նոյից։ Սկրոդերից քիչ ավելի ուշ 1727-ին Մխիթար Սեբաստացին դուր ընկերականության աշխարհաբար լեզվին հայոց աշխատության մեջ նշում է, թե հայերենը ոչ թե խառնակության հետևանքով առաջացած լեզու է, այլ եղել է աշտարակաշիրությունից առաջ։ Փաստորեն Չամչյանը այս տեսությունը բարձրացրեց զարգացման մի նոր աստիճանի, թե աշխարհի բոլոր լեզուների նախամայրը հայերենն է, իսկ Հայաստանն էլ հանդիսացել է բոլոր ժողովրդների քաղաքակրթության մայրը։ Չամչյանի տեսությունը հայ ժողովրդի ծագման մասին երկար ժամանակ տիրապետող տեսություն էր։ 19-րդ դարի առաջի կեսի հիմնական հայագետ հեղինակները Շահան Ջրպետյան, Ղուկաս Ինջիկյան, Խուդաբաշյան, ինչպես նաև ռուս պատմաբաններ Սերգեյ Գլինկան, Իվան Շոպենը իրենց պատմագիտական երկերում հայ ժողովրդի ծագման ու կազմավորման խնդիրը բացատրել են Չամչյանի տեսակետների լույսի ներքո։ Եվ միայն 19-րդ դարի կեսերին համեմատական լեզվաբանության տեսության տարածման հետևանքով առաջին լուրջ տարածանությունները հայտնվեցին Չամչյանի տեսակետների վերաբերյալ։ Չնայած այդ հանգամանքին, դրանք երբեք էլ չկորցրին եւ այսօր էլ չեն կորցրել ինքնատիպ լինելու հանգամանքը եւ արժանի են լուրջ վերաբերմունքի։
Կարծում եմ, որ Չանչյանի տեսությունը զուտ գիտական հետաքրքրություն հետապնդելուց բացի, ունեցել է նաև ազգային քաղաքական շարժարիտ։ Ադամի և Նոյի նախամայր լեզու ունեցող ժողովրդին չի կարելի անօգնական և անպաշտպան թողնել։ Սա օտար տիրապետությունների դեմ հայ ժողովրդի մղած ազատագրական պայքարի յուրօրինակ արձագանքն էր, պայքար, որը 18-րդ դարում ունեցավ շատ հերոսական դրվագներ, որոնց ականատես էր նաև պատմաբանը։ Շնորհակալություն։ Ճարտարապետական յուրաքանչյուր հորինվածք ամբողջանում է հատարագծային ծավալատարածական համակարգում։ Սա հայտնի բան է։ Թե հատարագծային, թե ծավալատարածական համակարգը ունի բազմաթիվ բաղադրիչներ։ Այդ բաղադրիչները ունեն որոշակի պատկերներ։ Մինչ այսօր մեզ հայտնի ճարտարապետության պատմության տեսության վերաբերյալ վերականությունը կամ ուսումնասիրությունները, ուղղակի ներկայացնում են որևէ հորինվածքի պատմանկարագրական պատկերը։ Սակայն, եթե մենք ուզում ենք կամ փորձում ենք որոշակի ձևով ճշտել հորինվածքի էությունը, նրա ստեղծման նախահիմքը, բնականաբար պիտի փորձենք նրա հորիզոնական և ուղղահայաց առանցքով ամբողջացող այդ ծավալային միջավայրը բաղդատել նրա յուրաքանչյուր բաղադրիչ տարրի աստիճանի և այդ տարրերով փորձել հասկանալ նախենց տարերի նախասկից գոյությունը, այն պատճառը, որով ծնվեցին նրանք։ Ցավոք, այս բանը չի կատարվել։ Այս զեկուցման փորձն է ներկայացնել ճարտարապետական հորինվածքի նախաստեղծ ձևերում գոյություն ունեցող որոշակի բաղադրիչներ, որոնք մենք կոչվում ենք հաստատուն խորհրդակիրներ։ Ինչ է սա նշանակում։ Երբ որ մենք ուսումնասիրում ենք ճարտարապետության այս նկարագրված նախաստեղծ էլեմենտ տարրերը, պարզվում է, որ զարմանալիորեն հազարամյակներ գոյատևած հայ ճարտարապետության մեջ այս բաղադրիչ էլեմենտները շատ սակավ են իրենց քանակով. Ուղանկյուն, կլոր, երանկյուն։ Որևէ այլ հորինվածքային նախաստեղծ պատկեր մենք չենք տեսնում։ Կան այս պատկերների, այսպես, տրոհված ձևեր, ենթաձևեր կամ մասնակի ձևեր, բայց հիմնական այս երեքն են։ Եվ այստեղ զարմանալիորեն հարց է առաջանում, ինչպես պատահեց, որ ունենալով, ինչպես քիչ առաջ նշվեց նաև, քաղաքակրթության կամ քաղաքային շինարարության կամ քաղաքների կայացման այսպիսի հզոր պատմական շերտ, այդպիսի պատմահնագիտական նյութ, հանկարծ ճարտարապետական միտքը պիտի սահմանափակվեր երեք հիմնարար, այս դեպքում կարելի է ստերեոտիպ այս բառը օգտագործել, այս պատկերների մեջ։ Եվ միանգամից ծնվում է հաջորդ հարցը. իսկ պատկերները իրենք ինչպես ծնվեցին, ի՞նչն էր այն պատճառը, որ պիտի ծնվեր այս կամ այն պատկերը, որն էլ հինգ պիտի հանդիսանար ճարտարապետական հորինվածքների, դա լինի բնակելի, հասարակական, պաշտամունքային, թե քաղաքաշինական և նույնիսկ տարածաշինական։ Եվ այստեղ միանգամից ասեմ, որ մենք վաղուց արդեն մոռացել ենք տարածաշինություն հասկացությունը ընդհանրապես ճարտարապետության մեջ։ Եվ ուսումնասիրությունները բերում են այն հանգամանքին, որ պաստոր է ճարտարապետական հորինվածքի հատակցային լուծումը, որը նրա պաստորին հորիզոնական առանցքային հիմքն է, այստեղ էլ պատկերները կարծեք թե ավելի են սահմանափակվում։ Ուղղակիորեն գործ ունենք ուղանկյուն կամ քառակուսի և կլոր պատկերի հետ։ Երբ որ անդրադառնում ենք նրա ծավալային կամ ուղղահայաց առանցքին, պատկերները ընդհանրապես ավելանում են մեկով, երանկյունիով, երանկյունին Սուրբ Ագաթով դեպի վեր և հակառակը։ Երբ որ փորձենք բաղդատել պատկերը որպես երկրաչափական պատկեր էլեմենտ և նրա մեջ տեսնել նաև պատկերի հորինվածքային առանձնահատկություն,
Ուզենք թե չուզենք, ուղղակիորեն անդրադառնում ենք այդ պատկերի խորհրդին, այն խորհուրդը, որը ինքը իրեն մեջ կրում է, որը գոյություն ունի, այս մասին կան ոչ շատ, բայց համենայն դեպս շատ հետաքրքիր ուսումնասիրություններ, ամբողջ միջնադարը գոնե հարուստ է այսպիսի գրավոր նաև տեղեկություններով, ես հիմա չեմ ուզում թվարկել կամ մեջ բերել, սա հայտնի է, եւ հետաքրքիր ինչ է դառնում, որ Պաստորին, եթե ճարտարապետական հոյնվածքի հիմքում կան որոշակի պատկերներ, եւ այդ պատկերները ունեն որոշակի խորհուրդներ, ապա ճարտարապետական հոյնվածքի մասին խոսելուց առաջ պիտի այս խորհուրդները մենք փորձենք պարզաբանել։ Եվ այստեղ հանդես են գալիս մեր կարծիքով խորհրդակիր էլեմենտներ, որոնք բազմաթիվ են, բայց նրանց մեջ գոյություն ունեն հաստատուն խորհրդակիրներ, որոնք ժամանակի ընթացքում փոփոխվելով համենդեպս պահպանում են իրենց նախնական խորհուրդները, որոշակի ձևափոխություն են ստանում ըստ տվյալ ժամանակաշրջանի պատմական, հասարակական, պետական, հոգևոր, տնտեսական եւ այլ պայմաններից, նաեւ բնակլիմայական, բայց համենայն դեպս իրենց մեջ դերևս պահպանում են առաջնային կամ նախնական կամ սկզբնական խորհուրդները. Այս խորհուրդները, որոնք պահպանում են համալիրը, ինչպես արդեն ասացի, փորձում ենք անվանել հաստատուն խորհրդակիր էլեմենտներ։ Դրանք որոնք են։ Կետն է, հորիզոնական գիծն է, ուղղահայաց գիծն է, հորիզոնական եւ ուղղահայաց գծով պայմանավորված խաչը, խաչապատկերը, այդպես ասենք, երանգյունին, եւ այստեղ կա շատ հետաքրքիր մեկ երևույթ։ Նրանց այս իմ թվարկած կետ, հորիզոնական եւ ուղղահայաց այս երյակը փաստորեն բնության մեջ գոյություն ունեցող պատկերներ են։ Այն մարդը, որը որ պիտի փորձեր բնության մեջ առանձնացներ այս երեքը, նա օրինակը ուներ բնության մեջ։ Ենթադրենք կետ աստղ, հորիզոնական հորիզոնի գիծ, որը տեսանելի էին, ուղղահայաց արևի ճառագայթ, ուղղահայաց եւ այլ եւ այլ, այստեղ կարելի է շատ մասնատել, վերել օրինակներ եւ այլը, բայց սրանք բնական էին։ Ինչ վերաբերում է խաչա պատկերին, ապա սա մարդածին էր, հնարածին էր, որովհետեւ ուղղակի խաչա պատկեր բնության մեջ չկա, սա հնարովի է, ինչպես որ երանգյունին, չնայած երանգյունի հերահար պատկերները ունենք բնության մեջ։ Բայց հետաքրականը ինչ է, որ այս յուրաքանչյուր պատկերները, թվարկած հաստատումները, դուք շատ լավ գիտեք, որ ունենք մեր բազմաթիվ հնագիտական պատմամշակութային գրական բանավոր լինի, թե գրավոր խոսքի հազարավոր օրինակներում, այսինքն թե հորիզոնական գիծը, թե կետը, թե ուղահայացը որպես խորհրդակիրներ միայն ճարտարապետության մեջ չէ, որ գոյություն ունի, եւ չեն կարող այդպես լինել։ Եվ այստեղ եթե փորձենք այդ համատությունը կատարել, նորից օրինակներ չեմ բերի, դրանք նույնպես հայտնի են, ապա մենք շատ պիտի պատմական ժամանակի մեջ հետ գնանք, հասնել գոնե տեսանելի, որովհետև ավելի հնագույն նյութ, ցավոք սրտի ես չեմ ունեցել ձերքից տակ, պիտի հասնենք ժայռապատկերներին, որտեղ այս թվարկած երեք երյակը փաստորեն գոյություն ունի, եւ նրանք գոնե մեկնաբանված ունեն իրենց խորհրդակիր նկարագրությունները։ Եվ դա էլ հայտնի է, որ հորիզոնական առնչվում է երկրին, երկիր մոլորակին, եւ նաեւ զուգահեռվում է մայր սկզբի հետ, ուղահայացը երկնային է, առնչվում է հայր սկզբի հետ, կետը բնականաբար պիտի լիներ աստղ արևը, եւ այլ եւ այլ։ Գեղեցիկ հեքիաթ է։ Համենդեպս այդ հեքիաթը ես չեմ հորինել, որովհետև ես ձեր ռեպլիկին ուղղակի կհարցնեմ, թե եկեղեցու համալիրը ինչի ավարտվում գնդիկով, եւ դուք չեք գտի որևէ պատասխան, եթե չգաք այդ դաշտը նյութականով, թող լինի դա կարծիք։ Համենայն դեպս կամ տեսակետ կարևոր չի, համենայն դեպս փորձենք ճարտարապետությունը դիտել այնպես, ինչպես որ նա գոյություն ունի, սա բացառիկ հնարածին երևույթ է։ Յուրաքանչյուր մարդ որևէ ճարտարապետական
կարուց, օրինված քնարելուց առաջ պիտի ունենա հնարելու հիմքը, նաև նյութական։ Այդ հիմքը ոչ մեկի կմահաճույքը չէ։ Այդ հիմքի ներսում պիտի լինի պետություն, պիտի լինի ազգ, պիտի լինի այսօրվա տերմիներով ասած սոցիալական պահանջ։ Երբ որ այս տեսակետից ենք նայում, նույնպես հանգում ենք այն զարմանալի ընդհանրություններին, որոնք նախնադարից, այսպես ասենք, մինչև այսօր այնքան շատ են և այնքան նման, որ պատահական կոչել այդ շղթան նույնիսկ իրավունք չունենք։ Այդ կամ պատահականություններ, կամ պայմանականություններ, կամ հնարածին հեքիաթներ չեն լինում։ Ճարտարապետական կառույցի հիմքում ունենք ընդամենը երկու պատկեր, ուղանկյուն և կլոր։ Եթե մենք խոսում ենք Անի Մարտաճարի մասին և ասում ենք, որ նա ուղանկյուն է հատակագծում և չորս սյուն մույթի վրա բարձրանում է գմբեթը, սա դեռ ոչինչ չի նշանակում, որովհետև ես չգիտեմ, ով էր այն մարդը, որ հնարեց ուղանկյուն հատակային լուծումը, որ ներսում պիտի դներ չորս սյունը, հետո զարմանալու են չորս սյունը պիտի նմանվեցնեին չորս կենդանակերպի, չորս կետի, չորս գետի, այսինքն չորս թվի խորհուրդն է սկսում այստեղ հանդես գալ, և այս ամբողջը կարծում եք հեքիաթը, և ով հնարեց այդ հեքիաթը։ Թողնենք այս հարցը և անդրադառնանք նշված այս պատկերը, որ կա, որը շատ պայմանական է, նրա աջ կողմում ներկայացված են պաստորեն խորհրդակիրների գոնե մեզ հայտնի նախատիպերը, կենտրոնում այն խորհրդակիր պատկերները, որոնք այսօր ընդունված է աշխարհում շատ հաճախ առանց նշելու նրանց սկզբնական ելակետային տարածքը, գոնե տարածքային պատկանելությունը, ձախ կողմում ես իմ տեսակետում ասում, ձեզ մոտ հակառակը նայեք, այն հուշարձանները, այսպես փոքրիկ ծաղկակաղ, որոնք սկսվում են Շենգավիթյան, ասենք, շերտից կամ Քարանձավայնից մինչև, ասենք, ուշ միջնադար։ Եվ այստեղ կան որոշակի թե պատկերային, թե մտային, թե հոյնվածքային զուգահեռներ, կապված արական, իգական, երկինք երկիր, մնափիլիսոփայական ամբողջ համալիր համակարգի հետ։ Այդ համադրությունները մեծ հատակցային և ծարատական լուծումներից հասնում են մինչև հուշարձանների կամ հոյնվածքի մանրամասները, դա լինի լուսամուտ, լինի դուր, դրան զարդ կամ զարդանախշ, ինչպես ասում ենք, այև ամբողջ համալիրը ձերք է բերում խորհրդակիր պատկերների, խորհրդակիր գոյերի մի համալիր վիճակ։ Այստեղ խնդիրը ինչումն է, որ պաստորեն հորինվածքի հիմք, ինչպես քիչ առաջ ասացի, այդ ուղակյուն կամ կրոր հատակցային լուծումներով է, պատկեր լուծումներով է ամփոփվում, բայց այստեղ կա երկու շատ կարևոր երևույթ նույնպես, ինչպես որ մեջտեղի այդ սյունյակի ներքևի մասում է նկարված, սրանք մեծ խաչն է կամ խաչապատկերն է դեպի արև ուղղվածությամբ, որ աշխարհի քարակոմ բաժաման համակարգից է գալիս, և ներքևում ուղահայացի մոտ երկու հորիզոնականները, որոնք պաստորեն ամփոփում են երկիր, երկին կամ մարդ, երկիր, մոլորակ և այլ ամբողջ հանրության երաշերտ կամ երադաս բաժանման համակարգը, և զարմանալիորեն կամ ցանկալիորեն, չգիտեմ ինչպես, որ ուզում ենք ընդունել, եթե մենք ճարտարապետական ցանկացած հորինվածք, լինի տաճար, լինի բնակելի տուն, լինի եկեղեցի, կարևոր չի ինչ հատակցային լուծումով, եթե մենք հատակցային համակարգը ենթադրենք, վերցնենք կարմրավորի հայտնի հուշարձանը, եթե նրա հատակցային լուծման հորիզոնական առանցքի հիմքում դնենք դեպի արևելք ուղղվածությամբ այդ խաչապատկերը, նրա կենտրոնից բարձրացնենք այդ երա շերտ բաժանման կամ երադաս բաժանման հորինվածքը, ապա ամբողջ ճարտարապետական կառույցը սկսում է այս երկու հորիզոնական և այդ առանցքների դերանցից բխող ամբողջ խորհրդակիր համալիրով կայանալ, կազմավորվել, ընդհուպ հիմքից մինչև ավարտվելով այն խնձորակը և խաչը։
Այստեղ ուզենք թե չուզենք գործ ենք ունենում մի այնպիսի կայուն համակարգի հետ, որը գոյություն է ունեցել միջնադարից առաջ, եւ որի սերնդեսերունդ փոխանակման կամ փոխանցման կամ փոխադրման խնդիրը, որովին դժվար չպիտի լիներ այն մարդկանց համար, ովքեր գիտեին այդ խնդիրը, համենայն դեպս, եթե այդպես չլիներ, տեսակների այդքան նմանություն գոյություն չէին ունենա, եւ այստեղից առաջանում է այն ընդհանուր պատկերը, որ ինչպես սկզբում ասացի, մենք պիտի ստերեոտիպին վերանայենք մեր ճարտարապետության մասին գոյություն ունեցող խնդիրները, որովհետև նորից անդրադառնամ սկզբի ասացին, ոչ մի ճարտարապետական տիպ հենց այնպես չի կարող ստեղծվել, յուրաքանչյուր տիպ անպայման պիտի ունենա նախատիպը, նրանք ովքեր ծանոթ են հունական դասական ճարտարապետությանը, անպայման գիտեն, որ հունական դասական ճարտարապետության նախատիպ հասկացողությունը Հունաստանի տարածքում գոյություն չունի։ Հայաստանի պարագայում ցանկացած ճարտարապետական հոյնվածքի նախատիպ մենք գտնում ենք հայկական լեռնաշխարհում, գոյություն ունեն դրանք, այդ են վկայում պատմահնագիտական հազարավոր նյութերը, եւ սա չի կարելի չտեսնել, եթե մեր միջնադարյան բոլոր մտածողները ֆիքսել են եւ խոսել են խորհուրդների մասին, եւ ասել են, որ խորհուրդները չի կարելի զանց առնել, ինչու ենք մենք այսօր զանց առնում այդ խորհուրդները, նրանց գոյությունը, չէ՞ որ նրանք կան, միթե կարելի է լուսամուտ բառի մեջ չտեսնել լույս բառը, միթե կարելի է ճարտարապետական հոյնվածքի ուղահայաց առանցքով դեպի վեր առաստաղ բառի մեջ չտեսնել առաստաղը, եւ միթե սրանք էլ են պատահականություններ։ Փորձեմ ամփոփել ասածը, որովհետև խնդիրը յուրաքանչյուր պարագայում կարող է իրոք մանրանալ, ճարտարապետական հորինվածքը, եթե նույնիսկ քրիստոնեական շրջանը վերցնենք, իրեն հիմքում ունի աշխարհի քարակոմ բաժանման համակարգը, հորիզոնական առանցքում, ուղայած առանցքում ունի աշխարհի երրամաս կամ երրադաս բաժանման համակարգը, բոլոր այս համակարգերը ունեն իրենց խորհուրդները, այդ խորհուրդները ունեն իրենց պատկերները, այդ պատկերները ունեն իրենց քարի վրա փորագրման ձևը, եղանակը, ձևը, եւ երբ որ խորհուրդը մոռացվում է ինչ-ինչ պատճառով, խորհուրդը սկսում է նկարագրվել հուշարձանի վրա, ներքևի ձախ անկյունում, իմ կողմից եմ ասում, ներկայացված է Արցախի հայտնի մեր եկեղեցու թմբուկի եւ վեհարի փռվածքը, ամբողջ այս հորինվածքը, խոսքը Գանձասարի մասին է, իրեն մեջ ունի թվարկած բոլոր խորհուրդները, եւ դա ունի նաեւ գրավոր ապացույցը, նշանակում է այն հեղինակները, այն վարպետները, որոնք պիտի ստեղծեին Գանձասարը, ներառյալ պատվիրատուները, պիտի ունենային իմանային այս խորհուրդների գաղտնիքը, եւ այդ խորհուրդներով կառուցելու պահանջը պիտի ունենային, որը ունեցել են եւ կառուցել են։ Այս տեսակետից միջնադարյան ամբողջ ճարտարապետական համալիրը իրեն մեջ պարունակում է թե գունային խորհուրդ, թե գծային խորհուրդ, թե ծավալային խորհուրդ բոլոր առանցներում, թե թվային խորհուրդ, եւ այլը, եւ այլը, եւ այլը։ Շնորհակալություն։ Դուք կլոր ձևերի մասին խոսեցիք, ես տեղեկ եմ, որ մոնղոլական յուրտաները այդ կլոր ձև ունեն, եւ այսպես ասած պայմանական անկյուններ ունեն, որոնք զոդիակոսի նշաններին համապատասխանում են եւ սրբացվում են ըստ տարվա, այսինքն երկնային տան եւ բանի վիճակն է։ Արդյոք մեր մոտ էլ կլոր ձևերի մեջ սրբարանները կան, բայց արդյոք մենք չենք գործել են վաղագույն տրադիցիան հայերես, ու այդ համեմատական վիճակի մեջ հնարավոր է արդյոք գտնել վաղագույն տարբերակներ, որ պահպանվել է ավելի պրիմիտիվ ժողովուրդների մոտ, պրիմիտիվ ժողովուրդներ չեն լինում իհարկե։ Ներողություն, ներկայացե կա, մենք սխալ արեցինք։ Վարդեն Ղազարյան, անշուշտ կործրել ենք, բայց համենայն դեպս ունենք շատ պահպանված խնդիրներ, տեսեք գլխատան համակարգում հույսային պատի մոտ երբեք անկողին չի դրվել,
Սա արդեն պիտի հուշի, որ մենք ինչ-որ բան մոռացել էինք, համենադեպս ինչ-որ բան էլ պահպանել ենք։ Մեզ շատ հարգարժան Սարգիս Պետրոսյանի հետ մենք տարիներ առաջ այցելեցինք Ջաջուր և բազմաթիվ ժողովրդական տների բուխարիկների մեջ տեսանք մեկը, որը պատրաստված էր սև քարից, բայց ներկած էր կարմիր գույնով։ Նույնիսկ պահպանված էր կարմիր գույնի խորհուրդը։ Իհարկե կորցրել ենք, և այդ կորուստի ուղղակի արդյունքը նա է, որ այսօր մենք կառուցում ենք, ենթադրենք եկեղեցի, չիմանալով պարզագույն, խոսքը ճարտարապետների մասին է, պարզագույն խորհուրդները, և ցույց ենք տալիս ահավոր և բազմաթիվ պրիմիտիվ սխալներ։ Այո, այնպես որ խոսքը նրանումն է, որ եթե մենք փորձենք, սա ճանապարհներից մեկն է անկասկած, փորձենք որոշակի ճանապարհներով հետ գնալ ակունքներին և վեր հանելով բերենք այն, ինչ որ ունեցել ենք, կապած առաջ կրնակ, ձախ, աջ, վերև, ներքև, չգիտեմ, բոլոր հատկացուներ, մենք կվերագտնենք այն, ինչ որ ունեցել ենք և կորցրել ենք։ Ես ասեցի, որ դա այդպես է, կապում եմ, անշուշտ, ասեցի դրա մասին։ Միանշանակ այդպես է։ Խնդրեմ։ Սիմոն Կամսարական, հարցը սրանում է, դուք նշեցիք, որ անպայման պետք է խնդրել նախատիպը ճարտարապետական կառույցի։ Իսկ ընդհանրապես ճարտարապետության ուսումնասիրության մեջ, արդյոք այս հարցը չի ենթարկվում ուսումնասիրվում և չի գտնվում պատասխան, կառույցի բնական ֆունկցիոնալ իր հատկանիշներով պայմանավորված ձևը։ Ինչ է դա նշանակում ներող։ Այսինքն, տեսեք, օրինակ չինական տների տանիքները սա դիտեսած կլոր են։ Մերը հասկացա։ Եթե բնական աշխարհի կամ կիրառական նշանակության ինչի համար է շենք, այսինքն դրի ֆունկցիոնալ, ոչ թե էսթետիկա է դա, այլ ամեն մի բան, որ սարքում է, դա իր որոշակի նշանակություն ունի հենց գործածական առումով։ Այո։ Եթե այսօրվա հասկացությամբ մոտենանք ճարտարապետության երևույթին, ապա պիտի թվարկենք, ենթադրենք բնակլիմայական, գործառնական, ֆունկցիոնալ և այլ բաղադրամասերը։ Խոսքը նրա մասին է, որ ֆունկցիան, հա, կամ գեղագիտականը ճարտարապետական հոյրվածքի մեջ, հենց որ մենք անջատում ենք, մենք կորցնում ենք համալիրը։ Մյուս կողմից, եթե կանք ձեր հարցի սկզբին բնական օրինակներին, չէ որ ես սկզբից ասացի, որ կետը ունեինք բնության մեջ, այսինքն ձեր թվարկած 19-րդ դարի վերջում 20-րդ դարի սկզբում ծագած բիոարխիտեկտուրա հասկացողությունը նույնպես ունի այնքան վաղնջական պատմություն, ինչպես որ սա է։ Բայց համենայն դեպս սկզբնայինը պիտի լինի այն բնափիլիսոփայությունը, որը դեռ չէր հասցրել իրեն մեջ կրել այսպես կոչված ցիվիլիզացիայի աղետները։ Անշուշտ կա, և այստեղ մենք ունենք, ենթադրենք, վեղարի մեջ ունենք անձրև խորուրդը, որի նախատիպը պիտի բնության մեջ էլի փնտրել հենց այդ բնական երևույթների մեջ, այնպես որ, այո, միանշանակ, որովհետև մարդը և բնությունը տարանջատելը անիմաստ է մտածողության համար կամ գործնականի համար։ Ես մի հարց ունեմ, համեցեք, պայմանավորված տարբեր, ասեմ, հասարակարգ բառը չեմ ուզում գործածել, ասենք տոհմացելային հասարակությունից դեպի դասային հասարակություն կամ չգիտեմ միջնադաշտ, ավելի ուշ ժամանակաշրջան անցմամբ, այդ խորհրդակիրների համակարգը փոխվում է, հստակություն դրա մեջ կա թե ոչ։ Ուղղակի համակարգերը կրկնվում են ինչ-որ պայմանավորված որոշակի ժամանակաշրջանի փոփոխություններով նոր ձևերով։ Տեսեք, ինչպես է, անշուշտ և պահպանում են, և փոփոխվում են։ Երբ որ ես ասացի, որ ուղայած առանցքի հիմքում ընկած է երաշերտությունը և երադասությունը, երադասությունը առանցվում է երկրի սոցիալ տնտեսական, քաղաքական, պետական և այլ ոլորտին։ Երամասնությունը այն հնարածինն է, որ ներկայացնում է իրական աշխարհը, անդերաշխարհը և երկնայինը։ Եվ տեսեք, ինչ հետաքրքիր բան է ստացվում։
այն հասարակական որոշակի իրավիճակում, երբ որ ենթադրենք, շատ այսպես պրիմիտիվ ասեմ, երբ որ իշխող դասը ենթադրենք հոգևորականներն են, թող սրբազանը չներանա, ուրեմն գերիշխում են հոգևոր կառույցների ճարտարապետությունը. Երբ որ անցնում է ռազմական դասին կամ այլ շերտին, հասարակական կառույցները կամ պաշտպանական կամ քաղաքաշինական կամ տարածաշինական ամրաշինականներն են գերիշխում. Երբ որ կա բնական հավասարություն հասարակական շերտերի միջև, այդ երադասի միջև, ապա մենք հավասարապես ունենք ճարտարապետական կառույցը. Ասենք եգիպտական շրջանում, տեսեք, բուրգ, հա, տաճար, ժողովրդական կառույցները գրեթե չեն պահպանվել, չեն իջվում. Հունաստանում, կարծեք թե ժողովրդականը, պալատականը կամ այդ բանի ատրիումայով, ատրիում բակով շենքերի և եկեղեցին միջև կա հավասարություն գոնե հնագիտական նյութերի աստիճանով։ Ընդհանուր միջև ուշ Եվրոպա, բարոկո, ոչ և այլ, այսինքն բոլորը դասերի պայքարի արդյունք են, այնպես որ դա միանշանակ գոյություն ունի։ Ճարտարապետության պատմության մեջ արվել են փորձեր, որին վածքը տեսնել որպես ֆունկցիոնալ կամ կոնստրուկտիվ համակարգ։ Նորից գործ ենք ունեցել միշտ այն խնդրի հետ, երբ որ մենք կորցնում ենք ընդհանուրը։ Երբեք չի կարող կոնստրուկտիվ լուծումը զերկ մնալ ողնվածքային մնացած առանձնահատկություններից։ Վերեմ զուգահեռ օրինակը գլխատան տարբերակով։ Մենք ունենք 4 սյունի վրա հենված գլխատան հազարաշեն ծածկ։ Մեկ դեպքում, երբ որ ծածկը կրում են 4 սյուները, մյուս դեպքում, երբ որ ծածկը կրում են 4 պատերը, եւ թվում է, թե մեկ դեպքում պատերն ավելորդ, մյուս դեպքում սյուները, բայց համալիր լուծման մեջ գոյությունի հենց այն խորուրդը, որը թույլ է տալիս ֆունկցիոնալ առումով կամ կոնստրուկտիվ առումով ազատ լինել։ Ինչ վերաբերվում է հունականին, նրանք, գիտեք, մի քիչ երևի աբսուրդ բան կասեմ, բանի միջնադարյան ցանկացած հայկական ճարտարապետական հոյունվածք սկսվում է քարով և ավարտվում է քարով, այսինքն մեկ շինանյութով։ Հունական հուշարձանները սկսվում են այդ մասիվ հոյակապ մշակված սիմետրիայի մեջ, համաչափության մեջ, մասշտաբի մեջ, քար հոյունվածքով ավարտվում են փայտով։ Եթե զուտ կոնստրուկտիվ կամ կրողունակության պարագայով նայենք, անշուշտ փայտը կամ կրմինդերը ծածկը կրելու համար այդպես հաստափոր սյուների կարիքը չպիտի լիներ։ Բայց եթե նույնիսկ նրանք քարով ավարտվեին, միևնույն է, սյունը իրեն մեջ պիտի կրեր նաև խորուրդը, իսկ այդ խորուրդը հենց ուղահայաց առանցքից արական սկզբից, որը նաև զուգահեռվում է երկիր երկնային ուղահայացին, որը նաև կենացառն է, այսինքն երկրային դաշտում այն երաշերտի անցումային փուլի պահպանողը, իհարկե նա ունի նաև այդ խորուրդը, որ ունենք նաև մեր ամբողջ միջնադարում և մինչ միջնադարյան կառույցներում, միանշանակ։ Ոչ միայն, նաև, բայց ոչ միայն, այսինքն եթե ուղայացի մեջ կա եկնային ճարագայթի նախատիպը… Եվ հարց եվ ավարտենք, խնդրեմ։ Երաշերտ բաժանման համակարգում անդր աշխարհի խորհրդակիր մասը ճարտարապետության մեջ, այն աստիճան պատվանդանն է, որի վրա կանգնում է եկեղեցին։ Դա կլինի մեկ աստիճան կամ նույնիսկ առանց աստիճան կամ երաշտիճան կամ գառնի սանդղաշարի չափով,
իրականում նշանակություն չունի։ Կենտրոնական շրջանը, որ երկրային սահմանն է, ու անկյունների մեջ է, որովհետև երկրային խորհրդակիր պատկերներն են այստեղ առաջնային դառնում, և ուղանկյուն կամ քարակուսին, որը ինչպես ասացի, երկիր մայր նախաստեղ հիմք ունի։ Այս սահմանի հենց անցումային շերտում ուզենք թե չուզենք, պարտադիր պիտի անցնենք երանկյուն և կլոր համակարգին, որովհետև մենք դաշտը փոխում ենք, անցնում ենք երկնային տիրույթ։ Պիտի լինի արդեն անցումը դեպի արական սկզբին կլորներով, հա, երանկյունիներին, հա, որպես նույնպես թռչուն երկինք պատկերի, այսպես նախատիպով գոյացած պատկեր, և նաև երկնային իմացության կամ ճշմարտության կամ աստվածային ճշմարտության արերկիր հասկացությունը ներառյալ։ Այնպես որ այդ բոլոր շերտերի պատկերները այդ խորհուրդները ունեն։ Շատ լավ։ Ավարտենք։